Ողջույն մեդիա հաբի սիրելի հետևորդներ, սրտանց շնորհավորում եմ ձեր բոլորի աման օրը և սուրբ ծնունդը։ Թող գալիք տարին ամբողջ հայազգի համար լինի երջանկության, հաջողությունների, խաղաղության ու բարեբեր տարի։ Թող բոլորի բարի երազանքները, նպատակները ու ցանկությունները այս տարի իրականություն դառնան, և այդպես էլ լինելու է, համոզված եղեք։ Ու մի փոքրիկ կատարում նվիրեմ ձեզ իմ երգացանկի նոր երգ, որը կոչվում է Նոր տարի։ Բաց արա քո դուռը, թող որ ներս կամ ես, բաց արա հոգիդ ու սիրտդ, ես սիրում եմ քեզ, էջը հին տարվա փակիր, պահիր ուշերում, Նոր տարի քեզ կբերի սեր երջանկություն, Շնորհավոր աման օր, երազների օր, ներս արի Նոր տարի, հեքիաթե այսօր, հնչեք զանգեր, ուժգին հնչենք, մեր սրտերը ջերմ սիրով լցրենք, շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր աման օր և սուրբ ծնունդ, սիրով ձեր մեդիա հաբ։